Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ, հյուրընկալել եմ պատմաբան Գագիկ Սաֆարյանին, պարոն Սաֆարյան, բարև ձեզ, շնորհակալ եմ, որ մեզ մոտ եք։ Ադրբեջանի զինված ուժերը կրկին հարձակում գործեցին Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ, մենք ունենք զոհեր, գերեվարվածներ, անհետ կորածներ, երկու դիրքի կորուստ, երեկոյան հայտնի դարձավ, որ ադրբեջանական կողմը անկանոն կրակ է բացել Տավուշի մարզի որոշ ուղղություններով։ Ուզում եմ հասկանանք սահմանում տիրող իրավիճակը նախ ինչպես է գնահատում եւ ինչ իրադարձություններ նպաստեցին այսպիսի լայնածավալ էսկալացիայի ծավալման համար։ Սրանք սպասելի էին, թե ոչ, համեցեք։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Այո, շատ ճիշտ ասացիք։ Կարծեք թե զնագնդու նման այսպես կուտակվելով ադրբեջանական ուժերը սկսած այս տարվա մայիսից առաջ են շարժվում եւ սա տեղի է ունենում ադրբեջանական բանակի կամ ադրբեջանի ժողովրդի էյֆորիայի եւ մեր հոգեկան ընկճախտի պայմաններում։ Մի բան պիտի ասեմ, որ թե Ղափան-Գորիս ճանապարհի այդ հատվածին ադրբեջանցիների հայտնվելը, թե Սև լճի շրջակայքում ադրբեջանցիների հայտնվելը, թե Տիգրանաշենի հանդեպ ունեցած նրանց անթաքույց ցինիկ դրսևորումները, խոսքս վերաբերում է անկլավային մոտեցումների մասին, թե Գեղարքունիքի մարզի կոտ շարժահատվածի զինված բախումները եւ ինչպես դուք նշեցիք, երեկոյան Տավուշի մարզում տեղ ունեցած Տավուշի սահմանամերձ գյուղերի վրա ազերիների կամ նրանց զինվորների անկանոն կրակահերթեր եւ այլ, այս ամենը պետք է դիտել ընդհանուր տրամաբանության մեջ, որովհետեւ նորից ինչպես շարունակական է գնում այս process-ը եւ սա կարծեք թե թույլ է տալիս մեզ ասելու, որ համապատասխան ոչ adekvat պատասխանի դեպքում սրանք կարող են դառնալ շարունակական։ Որն է խնդիրը։ Խնդիրը նա է, որ այո, ինչքան էլ մենք խոսապենք զոհերից, բայց մենք առջև պիտի դնենք հստակ նպատակ։ Մենք պիտի իմանանք, որ այսօր մենք դիմակայում ենք ողերիմ թշնամուն, որի թիկունքում կանգնած է Թուրքիան, որը ունի եւ ցինիկախորժակ։ Գիտեք, Ալիևի ցանկացած հայտարարություն եւ ադրբեջանական մոլերանտների ցանկացած արտահայտություն կապված Երևանը մերն է, կապված Սևանը մերն է, կապված Սևան քաղաքը իրանք իրենց տերմինով են ասում Գյոքչա մերն է, կապված Զանգեզուրը մերն է, բանից պարզվում է, որ նրանք ցանկանում են օր առաջ դա ենթարկել իմպլեմենտացիայի։ Եվ այս պայմաններում չնկատելու տալ եւ ասել սա զուտ հայտարարություններ են կամ իրենց լսարանի համար է, ես սա համարում եմ անթույլատրելի, ես սա համարում եմ իրականության վերաբերյալ իրականությունից շատ անտեղյակ կամ հեռու մարդկանց դիրքորոշում։ Մենք ի վիճակ ենք Ալիևի ախորժակը զսպելու։ Ես համոզված եմ, որ այսօր մենք ի վիճակ ենք մի քանի առումներով դա զսպելու։ Առաջին հերթին մենք պիտի կարողանայինք այս իրավիճակին դիմակայելու։ Ինչու կարող ենք դիմակայել։ Ես ասեմ հետևյալը. մենք ունենք հատուկ ծառայություններ, թե պաշտպանության նախարարությունում եւ թե ազգային անվտանգության ծառայությունում։ Դեռևս քանի որ թարմ իրադարձությունների հետքերով ենք այսօրվա իրավիճակը ուզում գնահատել, ես պիտի ասեմ, որ Նախիջևանից անցնում են Շաքի, Սիսյանի գյուղերով, գալիս են Իշխանասարով, մտնում են դեպի Ջերմուկի երկու բարձունքները եւ գրավում են 4 բարձունք։ Այլ բանը, որ երկուսը հետագայում մենք կարողանում ենք մեր ուժերի հերոսական մակարման գնով հետ բերել։ Ինչ է նշանակում։ Եվ այդ ամբողջ ճանապարհը ավելի քան 50 կիլոմետր է։ Դուք պատկերացնում եք ամայի տարածքով Նախիջևանից մտնում են
լեռնոտ տարածքով, քարքարոտ տարածքով մտնում են եւ մեր հատուկ ծառայությունները կամ մեր արագ արձագանքման պաշտպանության նախարարության ջոկատները ոչ մի արձագանք չունեն։ Սա անթույլատրելի է, պետական դավաճանությունը ոնց է լինում եւ իսկույն պետք է դրանց դրանք բյուջետային հիմնարկներ են, չէ, դրանք վարձատրվում են, բայց իրենց առաջադրանքները կատարելու ժամանակ թերանում են կամ առհասարակ չեն կատարում։ Նրանց մեր հատուկ ծառայությունների օգտակար գործողության գործակիցը 0-ից ցածր է։ Ինչու, որովհետև մեզ թույլ չեն տալիս։ Ոչ, դա ուրեմն ես պիտի ասեմ մեր անկատարելության եւ մեր ոչ պրոֆեսիոնալ լինելու արդյունքն է, որովհետեւ բանակի պաշտպանության նախարարության բարձրագույն վերնախավը ամբողջովին թաթախված է եղել կոռուպցիա եւ կաշառակերության մեջ։ Դա նշանակում է իրավիճակի ոչ ճիշտ սթափ գնահատում։ Հաջորդը դա մեր դիվանագիտության աշխատանքն է, ասեմ ինչու։ Բոլորս գիտենք, որ մենք ընդգրկված ենք տարածաշրջանային մի անվտանգության կազմակերպության մեջ, որը կոչվում է ՀԱՊԿ։ ՀԱՊԿ-ը ստեղծվել է Միացյալ Ազգերի կազմակերպության 102-րդ կանոնակարգի 102-րդ որոշման հիման վրա, որ ստեղծվում է այդ կազմակերպությունը, որը կոչված է ապահովել տվյալ տարածաշրջանի անվտանգությունը, ցանկացած պահի կարող է վտանգ սպառնալու դեպքում կարող է ունենալ զինված միջամտություն։ Ռուսաստանն էլ մեր ռազմավարական դաշնակիցն է։ Ռուսաստանն էլ, ուրեմն ասեմ, քանի որ Ռուսաստանի ՀԱՊԿ-ի կանոնադրությունը բաղկացած է 33 կետից, կետերի մեծ մասը, հոդվածների մեծ մասը վերաբերվում է փոխադարձ օգնությանը, անվտանգության ապահովմանը տարածաշրջանում։ Իսկ Ռուսաստանը լինելով մեր ռազմավարական դաշնակիցը, գալով ձեր ուրեմն միջամտությանը կամ տեղին ինձ հուշելուն, բաղկացած է մեր երկու երկրների միջև բարեկամության փոխօգնության մեծ պայմանագիրը 23 կետից եւ 23 կետերի ճնշող մեծամասնության մեջ դարձյալ գրված է, որ ռազմավարական գործընկերը պարտավոր է առաջին անհրաժեշտության դեպքում ցույց տալ օգնություն, ռազմական օգնության մասին է խոսքը։ Եվ ես պիտի ասեմ, որ մեր ռազմավարական գործընկերը ցավոք սրտի որ երրորդ անգամ թերանում է իր պայմանագրային պարտավորությունները կատարելուց։ Գիտեք ինչ է նշանակում մենք պիտի խնդրենք։ Իսկ ով ասել, որ մենք պիտի խնդրենք, մենք չպիտի խնդրենք, մենք պիտի պահանջենք։ Մենք պիտի պահանջենք, որովհետև այս երկու կողմերի միջև կնքված է իրավահավասար պայմանագիր ռազմավարական եւ մարտավարական գործողությունների վերաբերյալ գոյությունը նաեւ համատեղ պլան։ Նույն Գյումրիում տեղակայված 102-րդ ռազմաբազան, նույն փոքր օդանավակայանը, որը մենք կոչում ենք Էրեբունի օդանավակայան, որից օգտվում են ռուսական ռազմական ուժերը, այս ամբողջը ստեղծված է հիմք ընդունելով հայ-ռուսական բարեկամության փոխադարձ օգնության մեծ պայմանագիրը եւ նաեւ պայմանագրի մեջ ֆիքսված է կողմերը, բարձր կողմերը։ Բայց մենք ունենք դառը փորձ 44 օրյա պատերազմ, որի ընթացքում մենք համոզվեցինք, որ այդ պայմանագրերը չեն իրականացվում։ Այո, այդ պայմանագրերը կարծեք թե թղթի վրա գրված են, այդ պայմանագրերը կարծեք թե չունեն համապատասխան ուրեմն անցած ճանապարհ եւ նույնիսկ ես ավելին ասեմ 2016 թվականի ապրիլյան քարորիայի ժամանակ երկրի ղեկավարությունը փորձ է արել դիմելու Ֆրանսիային օգնություն լրացուցիչ օգնության համար եւ կարծեմ Ռուսաստանից եկել է շատ սաստող պատասխան, որ մենք իրավունք չունենք եւ այլ։ Այնինչ ՀԱՊԿ-ի պայմանագրի 6-րդ կետով շատ գեղեցիկ կերպով սևով սպիտակի վրա գրված է, որ եթե պայմանագրային պարտավորությունների կատարման ընթացքում թերացում է լինում եւ նույնիսկ այդ կետը թույլ է տալիս տվյալ երկրին սպառնացող վտանգի դեպքում դիմել այլ երկրի օգնությանը, երկրի անվտանգությանը եւ ժողովրդի երկրի ապահովությունը ապահովելու համար։ Մի բան, որը մեր մոտ չկա։ Ավելին ասեմ ես, նույնիսկ կարծեմ մի քանի օր առաջ, երբ որ ասացին Հայաստանի կառավարությունը դիմել է Ռուսաստանին կատարելու պայմանագրային 1997 թվականի ասած ազգային անվտանգության խորհուրդ։ Ասում են Մոսկվայի մեր դեսպանը ասել է որ գրավոր չեն դիմել։ Գիտեք ինչ նշանակում Մոսկվայի հայ դեսպանը մեր պետական կառույցի, մեր կառավարության գերատեսչության օղակներից մեկն է,
Մոսկվայի հայ դեսպանը պիտի այնպես արածելներ, որ Հայաստանին առհասարակ ելնելով այդ պայմանագրից Հայաստանի հանդեպ առհասարակ որևէ ոտնձգություն չկատարվի ոչ միայն Ադրբեջանի կողմից, այլ նաև նրանից գերհզոր իր մեծ եղբայր Թուրքիայի կողմից։ Սակայն այսօր մենք ունենք այն, ինչ ունենք եւ ասենք նույն ձևի վերաբերվում է Ղափան-Գորիս ճանապարհի 20 կիլոմետր հատվածին, նույնը վերաբերում է Ագնալճին։ Ես մի անգամ իմ հարցազրույցների ժամանակ ասել եմ, որ այս անկլավները եւ ոչ միայն անկլավները, նաեւ այս միջանցքի վերաբերյալ այս միջանցքն էլ, այս միջանցքի գաղափարն էլ կարծես թե արհեստական օրակարգ է, փորձ արում հրամցնել մեր ժողովրդին։ Սա արհեստական օրակարգ է, դավադիր ուժերի կողմից առաջ քաշված, դավադիր պետությունների կողմից, ոչ թե ուժերի կողմից։ Եվ սա անընդհատ լինելու է, մինչև սա չլինի, եթե չի աշխատում մեր ռազմավարական գործընկերոջ կողմից պայմանավորվածությունները, եթե այդ պայմանագիրը թղթի կտորից այն կողմ որևէ դեր չի ունենում, ապա ես պիտի ասեմ, որ մեզ մնում է այլ բան չի մնում, քան մեկտեղ ենք մեր 11-12 միլիոն ժողովրդին Իսկ հույսներս պետք է մեզ վրա դնենք, որովհետև մեր ռազմավարական դաշնակիցը պարտավորությունները պայմանագրային չի կատարում, ՀԱՊԿ-ը ապացուցեց, որ մեռելածին կառույց է, միջազգային կառույցները հավասարության նշաձող դնող հայտարարություններ են հնչեցնում, ինչ է մնում մեզ, եթե Ռուսաստանն էլ թույլ չի տալիս, որպեսզի մենք արևմտյան երկրներից օգնություն ստանանք, ապա պետք է շարունակենք տարածքներ կորցնել կամ մեզ պարտադրվող փաստաթղթերը ստորագրել։ Թե ձեր նշած 12 միլիոնին պետք է համախմբել պարզապես եւ դիմագրավել թշնամու ոտնձգություններին։ Մենք պիտի մեր ժողովրդով համախմբվենք, մի կողմ նետենք բոլոր տարաձայնությունները, շուտով ես դրա մասին էլ կանդրադառնամ, եւ մենք պիտի ի վիճակի լինենք մղելու հայրենական եւ սրբազան պատերազմ։ Գիտեք, ես ինքս տարիքս առած մարդ եմ, բայց իմ շրջապատը գիտեմ, որ ես ունեմ բավականին ֆիզիկական տվյալներ եւ մտավոր տվյալներ, նաեւ պաշտպանության համակարգի հետ կապված, ես պատրաստ եմ առաջինը լինելու այդ սրբազան պատերազմի դրոշակակիրներից մեկը։ Ընդհանուր անկեղծորեն եմ ասում, ես պատրաստ եմ նաև լինելու նահատակ ազգի, ոչ թե հազար ներողություն, էշ նահատակ, այլ իսկական նահատակ։ Եթե որովհետև մենք երկիր չունենք ծվեն անելու։ Մեր այս երկիրը պիտի հարատևի։ Գիտեք, երեք հանրային հեռուստատեսությամբ ելույթ ունեմ իմ ընկեր ազգային ժողովի պատգամավոր Գուրգեն Արսենյանը եւ ասում է, որ մենք խաղաղության օրակարգի գրողներն ենք եւ ջատագովները։ Ես պիտի ասեմ, որ ինքը շատ ճիշտ է ասում, բայց մի բան ես պիտի ավելացնեմ։ Մենք նաեւ պիտի լինենք խաղաղության օրակարգի պարտադրողները։ Ինչու, ասեմ ինչու։ Ունենք փայլուն պայմանագիր Ռուսաստանի հետ։ Եթե մենք չենք կարողանում մեր ռազմավարական գործընկերոջը պահանջենք եւ իրեն հիշեցնենք իր իրավունքների եւ պարտականությունների կատարման մասին, դա մեր արտաքին քաղաքականության կամ մեր դիվանագիտության կամ մեր համապատասխան ծառայությունների թերացումն է։ 100%-ով ես այդպես եմ մտածում։ Մենք ունենք փայլուն ռազմաստրատեգիական դիրք։ Հայաստանը այսօր ինչ են ասում, գլոբալիզացիայի քարոզիներում գտնվող բացառիկ ռազմաստրատեգիական դիրք ունի։ Եվ այսօր պիտի մեր հատուկ ծառայությունները եւ մեր պաշտպանության նախարարությունը առաջին հերթին մեր բանակը պիտի կարողանանք դիմակայել թշնամուն։ Բոլորս գիտենք, որ եթե Թուրքիայի հոխորտանքը չլինի, եթե չլինի Պակիստանի հոխորտանքը կամ Իսրայելի կողմից անվերապահ աջակցությունը Ադրբեջանի, բոլորս գիտենք, որ Ադրբեջանի հարցերը լուծելը մեր համար օրակարգի հարց է, այն էլ ոչ թե ամիսների, այլ շաբաթների։ Եվ չանդրադառնալով նախորդ մեր այսպես կոչված ռազմաֆեոդալական վերնախավի գեներալների, թե Բաքվում հեսա գնում ենք մի բաժակ թեյ խմելու, ասեմ, որ ադրբեջանցիք այդ
իրենց ծրագրերը ավելի գեղեցիկ են իրագործում։ Այսօր Զանգեզուրը կլինի, մյուս օրը Երևանը կլինի եւ այսպես շարունակական։ Այնպես որ մենք հույսներս առաջերտին պիտի դնենք մեր վրա ես չեմ ասում, գիտեք ինչ կա անպայման մենք պիտի գնանք ռազմաճակատ, այո, դա էլ պիտի անենք։ Բայց մեր վրա պիտի դնենք մեր դիվանագիտության, մեր փայլու մենք ինչու ենք մենք լռում։ Նույնը վերաբերում է նաեւ Մինսկի խմբին։ Այսօր Ռուսաստանի ջանքերի շնորհիվ Մինսկի խմբի համանախագահողների գործունեությունը դարձել է օգտակար գործողության գործակիցը, դարձել է 0-ից ցածր։ Պարոն Սաֆարյան, դուք նաև համախմբման մասին հիշատակեցիք, նաև տարաձայնությունները, որ այս փուլում պետք է մոռանալ։ Երկրի համար ճակատագրական պահերին բոլոր քաղաքական ամենատարբեր հայացքներով անձինք, կուսակցությունները, կազմակերպությունները մի կողմ են դնում այդ տարաձայնությունները եւ համախմբվում են։ Բայց վերջին 2 օրվա իրադարձությունները ցույց է տալիս, որ սահմանային լարվածություն ունենք, ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցությունը, նաև արտախորհրդարանական ուժերը ամեն մեկը միտեղ ինչ որ հավաք է իրականացնում եւ պահանջում է վարչապետի իշխանության հրաժարականը։ Փոխանակը համախմբվել եւ պատժել թշնամուն կամ ինչպես դուք նշեցիք, ելքեր գտնել, թե ինչպես ենք այս դժվար կացությունից դուրս գալու։ Եվ մենք այս պարագայում, այս ֆոնին ինչ ենք պահանջում մեր ռազմավարական դաշնակցից կամ միջազգային հանրությունից։ Նայեք, հիմա ես ասեմ հետևյալը։ Քանի որ ես բավականին քաղաքականության մեջ եւ մեր ժողովրդի վերջին 30 տարիներին տեղ ունեցած անցուդարձերի մեջ բասի դիտորդի կարգավիճակ չեմ ունեցել։ Ուզում եմ ասեմ, որ բոլորին ճանաչում եմ, գրեթե բոլորին ճանաչում եմ, ասեմ հետևյալը. այսօր ընդդիմություն, այսպես ասած, ասեմ ավելի բարձրացնեմ, խորհրդարանական ընդդիմության վարքագիծը ես պիտի ասեմ համարում եմ որպես ադրբեջանական դեսանք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում։ Մի բառ կա հայերեն, ռուսերեն կոչվում է ուրեմն ասյոպ, այսինքն առանձնյակ։ Կարծեք, թե մեր պատգամավորները այդ երկու խմբակցությունների հատուկ տիպարներ լինեին 5-րդ անիվի դերի ստանձնելու առումով։ Եվ սրանք ավելի շատ վարձկան պատգամավորներ են։ Բարիս բուն իմաստով վարձկան պատգամավորներ։ Այս իշխանության սխալները նրանց չբերեց ազգային ժողով։ Այս իշխանության սխալները չբերեց նրանց, առաջերտին նրանց ազգային ժողովը բերեց փողի քսակը, դրա մասին ես անպայման ելույթ եմ ունենալու, այս իշխանության չափից ավելի մեղմ լինելը սրանց բերեց ազգային ժողով, որովհետև այս պատգամավորների 80-ից ավել տոկոսը ունեն քրեական անցյալ։ Իսկ նրանց օգտակար գործողության գործակիցը մեր հանրային կյանքում երբեք չի երևացել։ Թերևս չեմ ուզում շատ բան ասեմ, բայց եթե այս պատգամավորները իրենց հաշիվ չեն տալիս, որ օր առաջ պետք է համախմբվել եւ հայրենիքին պատած վտանգից դուրս գալ համատեղ ուժերով, ես սրանց այլ կերպ անվանել չեմ կարող, քան անվանել դավադիր ուժեր, ոչ միայն մեր խորհրդարանում, այլ առհասարակ մեր հասարակական քաղաքական կյանքում։ Ինչ վերաբերում է արտախորհրդարանական ուժերին, դե գիտեք, այնպես չի որ ասենք ամեն ինչ պետք է մենք ընդունենք ինչպես ասում են բարձրյալի ճշմարտություն, ամեն ինչ էլ կարող է լինել, կարող է մարտավարական, ռազմավարական առումներով խորհուրդներ տալ, այս անել, այն անել, բայց բռնել այսպիսի դիրք, բոյկոտել խորհրդարանական աշխատանքը եւ միայն գալ հարցեր տալ վարչապետին հարց ու պատասխանի քարորիայի ժամանակ այդ օրը ես դա համարում եմ չգիտեք հարցեր կարելի է տալ, բայց մի հատ տեսեք արդյոք նրանց պահվածքի մեջ կա կառուցողական գետ 1%, չկա այդ բանը։ Անկեղծորեն ասում եմ, ես պարզապես ապշած եմ սրանց վերաբերմունքից, դեռևս սրանց վերաբերյալ այս մեր ժողովրդի այս ծանր պայմաններում չեմ ուզում ես կարծիք հայտնեմ, ես բաց իմ կարծիքս նախորդ իմ հարցազրույցների ժամանակ եմ ասել, բոլոր հրապարակային դասախոսությունների մեջ եւս անդրադառնում եմ նրան եւ եւս կանդրադառնամ, բայց քանի որ այսօր մեզ պետք է ավելի շատ ճիշտ դիվանագիտություն, ճկուն դիվանագիտություն, բազմավեկտոր դիվանագիտություն,
մեզ պետք է ավելի շատ մեր բանակի մարտունակության ամրապնդում եւ մեզ պետք է որպեսզի մենք ազգովին կողք կանգնենք մեր բանակի կողքին եւ համազգային համախմբում է պետք ես մեր բոլոր ուժերին անկախ ամեն ինչից կոչ եմ անում առավել քան երբևէ լինենք միաձույլ միասնական եւ գիտեք ինչ այսօրվա մեր զոհերն էլ ես կրկին անգամ պիտի գլուխ խոնարհեմ մեր զոհերի առջեւ բայց նաեւ պիտի անթույլատրի համարեմ նաեւ այսպիսի վիճակում այսքան գերիներ ունենալը, որովհետև դա անթույլատրելի է, նորից եմ կրկնում, գիտեք ինչ, գերիներ կարող է լինել միայն անելանելի վիճակներում, այսպիսի վիճակներում եւ անընդհատ զբաղվել գերիներով եւ ես գտնում եմ որ եթե ժամանակը գա ես կարծում եմ որ դատարանը եւ նաեւ իրավապահ մարմինները պետք է սրանց վերաբերյալ իրենց կարծիքները հայտնեն ինչու քարոզիա պատերազմի ժամանակ մենք գերիներ չունեցանք այո որովհետեւ մենք ունեցանք անանձնական հերոսության բազմաթիվ դեպքեր Հանձինս Արմենա Կոնֆանյանի Հանձինս Ռոբերտ Աբաջյանի որոնց անձամբ եմ ճանաչում նրանց ծնողներին Եվ ինչու՞ չէ նաև նույն 44 արմիա օրյա պատերազմում մենք նաև ունեցանք այսօր էլ մենք 3-4-ն էլ մենք ունեցանք հերոսական բազմաթիվ դրվագներ եւ հենց մեր հերոսության շնորհիվ կարողացանք նրանց մի քանի դիրքերից ետ շպրտել եւ սա անթույլատրելի է որովհետեւ նորից եմ կրկնում ես ինքս իմ կողմից ասում եմ ոչ լոկ խոսքեր ես ինքս իմ կողմից պատրաստ եմ լինելու ազգի զինվորը կամավոր եթե մենք գնալու ենք համազգային սրբազան պատերազմի եւ հայրենական պատերազմի եւ դա մեզ պարտադրում է մեր հակառակորդը մեր ոսոխը մեր ողերի հարևանը մեզ պարտադրում է եւ ես ասում եմ եւ գիտեք ինչ կա ինչ է նշանակում պետք չի 4-11 միլիոնը զենքը ձերքին կամ բահոբրիչով կամ հրացանով խոսքս վերաբերում է եւ դիվանագիտությանը եւ հատուկ ծառայությունների որակյալ աշխատանքին որտեղ այդ բոլորը մեր հարկատուների հաշվին վարձատրվում են Պարոն Սաֆարյան, լոկալ, հա, այսպիսի կարելի է ասել բախումներով Ադրբեջանը ցանկանում է տիրանալ մեր ռազմավարական նշանակության հենակետերին եւ հետո օրինակ բլիցկրիգով լուծել Միչանցքի հարց եւ Միչանցքի եւ ճանապարհի տարբերությունը ուզում եմ հասկանանք Ասեմ հետեւյալը մենք մի քիչ մեր վարչապետը վռազեց խոսելով խաղաղության օրակարգի մասին եւ դարձյալ պիտի անդրադառնամ մոտ ուժերի գործնեությանը Հայաստանում, որովհետև ասում են ինչքան վատ, այնքան լավ։ Եթե վաղը մեր երկրում հաստատվեց երկարատև խաղաղություն, այդ նույն ուժերը ասելու են, գիտեք, իրանց հանդես են գալու որպես ծայրահեղականներ, նացիոնալ, ազգայնամոլ ծայրահեղականներ, պիտի ասեն, հիմա մենք պետք է գրավենք կամ պետք է էս անենք մի բան, որ մեզ 44 տարյա պատերազմը ցույց տվեց այն արհավիրքը, որի մեջ մենք գտնվում ենք։ Այսինքն պատերազմը ինչ ծանր հետևանքներ կարող է ունենալ։ Գալով այդ ձևաչափին 3+3 ձևաչափին միաժամանակ դա մերժելի է։ Որովհետև 3-ի մեջ առնվազն 2-ը Հայաստանը եւ Վրաստանը չեն ուզում այդ կազմով ունենալ եւս մի 3 թիվ։ Այս ձևաչափը օգտակար չէ Հայաստանի համար։ Այս ձևաչափը նախ անտեսում է, դες պիտի ասեմ, որ Ռուսաստանի կողմից առաջ քաշված այս ձևաչափը կեղծ օրակարգ է, որովհետև դրա մեջ մտնում է Թուրքիան։ Եթե Թուրքիան է մտնում, որը կողմնապահ է, պարզ է ինչի համար, իսկ ինչ է նշանակում ԵՀԿ Մինսկի խումբ։ ԵՀԿ Մինսկի խումբը նորից եմ կրկնում, դարձյալ ստեղծվել է ՄԱԿ-ի կանոնադրության հիման վրա 56-րդ հոդվածի հիման վրա եւ երկրորդ պարագրաֆի 5-րդ հոդվածի հիման վրա։ Գիտեք, մենք ոչ մեկս էլ միջազգային իրավունքի մասնագետներ չենք։ Սակայն եթե ստեղծում է ԵՀԿ-ի խումբը, Մինսկի խումբը եւ դա կոչված է նաեւ բանակցային գործընթացի երկարատև շարունակական ընթացքում ապահովելու այս ռեգիոնի անվտանգությունը առանց պատերազմի Եվ այսօր առաջ է քաշում 3+3 ձևաչափ, ես նաև անգրագետներին պիտի ասեմ, որ Միջանցք նշանակում է Հայաստանի սուվերենության, ինքնիշխանության վտանգ, մեծ վտանգ է սպառնալու։ Ինչպես ԵԱՏՄ-ին անդամակցելը բոլորս գիտենք, ԵԱՏՄ-ին չպիտի լինի համաժողովրդական հանրահավաքների միջոցով, պլեբիսցիտի միջոցով, այլ բան վնասելու է մեր պետականությունը։ Խնդրեմ, ճանապարհ կարող է լինել, ճանապարհ կարող են ունենալ Ադրբեջանը Նախճեվանով, Հորադիսով դեպի Բաքու, մենք էլ կարող ենք ունենալ նույն ճանապարհը դեպի Ռուսաստան, դեպի Վրաստան։ Ճանապարհը այլ բան է, Միջանցքը նշանակում է
օտար ուժերի կողմից քո ինքնիշխան տարածքի վերահսկողություն։ Դու արդեն դրանով ընկրկում ես, դու արդեն դրանով վտանգի տակ ես դնում քո հետագա սուվերենությունը, ինքնիշխանությունը։ Այսինքն ինչ է նշանակում, եթե այդ միջանցքով տեղափոխվի զենք, զինամթերք եւ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության անվտանգության մարմինները, հարկային եւ մաքսային մարմինները չունենան լիազորված վերահսկողություն այդ տարածքի վրա, բա ինչ եք ուզում, այսինքն միջանցքը երրակի է սպառնալու մեզ, միջանցքի դեպքում մենք պիտի մեկըդ միշտ հրաժեշտ տանք Հադրութի շրջանին, Ղարաբաղին եւ Ղարաբաղի ժողովրդին, Արցախին եւ Արցախի ժողովրդին, կարծեք թե այսօր Ռուսաստանը պահում է գերու եւ պատանդի կարգավիճակում, սա է որ մեր ժողովրդի համար անթույլատրելի է եւ քանի որ ես պիտի առաջ քաշեմ հայրենական պատերազմի եւ սրբազան պատերազմի եւ նաեւ խաղաղության ուրեմն օրակարգ պարտադրողի դեր մենք պիտի ունենանք, ես կարծում եմ սրա մասին շուտով ես նաև կունենամ այլ հաղորդումներ։ Պարոն Սաֆարյան, շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի պատմաբան Գագիկ Սաֆարյանի հետ։ Առողջ ու խաղաղ ապրեք, կհանդիպենք առայժմ։